Վարդենիսի ոստիկաններն օպերատիվ տվյալներ էին ստացել, որ Սոտքի ոսկու հանքերում կատարվում է հանքաքարի գողություն։ Ձեռնարկվեցին միջոցառումներ, այդ թվում 5-օր դարանակալեցին Սարուձորի ձների մեջ։ Գիշերային տեսողության սարքով հետևեցին չգործող հանքախորշ ելում ուտանողներին, ճշտեցին նրանց տեղափոխող մեքենան։ Ամենազարմանալին այն էր, որ հանքախորշի մուտքից քիչ վեր բարձրացող մարդիկ առավոտյան ասես գետնի տակն էին անցնում, անհայտանում ու հայտնվում նույն տեղից, արդեն երեկոյան։ Չղջիկներն էին։ Վարդենիսում առաջին դասարանցին էլ գիտե, որ չղջիկը նաև մասնագիտություն է, շատ վտանգավոր մասնագիտություն։ Քանի քանիսն են մնացել փլվածքի տակ, խեղդամահ եղել կամ մի կերպ փրկվել։ Դեկտեմբերի 18-ին հենց չղջիկների անհայտացման վայրում իրենց փորած ՈՒՂՀՀ-ից թունելից բռնվեցին ու ոստիկանության Վարդենիսի բաժին բերման ենթարկվեցին ինքնուս հանքափորները։ Հայկական Կլոնդայքի հարևանությամբ գտնվող գյուղերի բնակիչներն էին 7 հոգի, ֆիզիկապես ամուր ու ճարպիկ տղերք։ Ինձ մեկ և իմ նման բանվորներին անվանում են չղջիկ։ Այս 7 հոգին, սակայն, միայն սևագործ բանվորներ էին։ Ոստիկանների մի խումբ էլ գնացել էր գործատերերի հետևից, իսկ մինչ այդ աշխատավորները պատմում էին իրենց գլխով անցածը։ Մարդ կար, որ արդեն մոտ 5 ամիս ամեն օր մտնում էր ծանոթ հանքախորշը, մեկը 3, մյուսը 2 ամիս։ Օրական 5000 դրամ վարձ էին խոստացել։ Ոչինչ որ անվտանգության մասին իսկի մտածող չկար, ոչինչ որ ապահովագրության մասին խոսք անգամ չկար։ Օրական 5000-ը վատ գումար չէ, բայց ոչ մեկը մի գրոշ էլ չէր ստացել։ Տերերը խոստացել էին վճարել միայն ոսկին արդյունահանելուց հետո։ Վանյան մոտեցավ, Վարդենիսի խաչմերուկում կանգնած էի, ասաց պարապես, ասեցի հա, ասաց աշխատանք կա, կաշխատես, ասեցի հա, ինչ աշխատանք հա, ասաց այդանք հանք, ասեցի հա։ Լեռնիկ անունով տղեն մոտեցավ ինձի, ծանոթ էր ինձի, տատենցս գյուղից։ Առաջարկեց, սենց գործ կա, գաս այդանք անենք։ Ես էլ համաձայնվեցի ու գնացի աշխատանքի։ Ո՞վ եկավ դիմեց։ Վանյան և Տարոնը։ Վանյան ու Տարոնն էլ մեքենայով հանդերձ բերման ենթարկվեցին։ Հիշալ Վանյան Վանուշ Արզոյանն է, Տարոնը Տարոն Հովանիսյանը, երկուսն էլ Վարդենիսի բնակիչ, երկուսն էլ օժտված անհերքելին հերքելու բաց սարի գունակությամբ։ Չէ, ոչ մի ոնց տեղ չէ։ Մենք կոպ չունենք դեր հետ։ Այս ես անձամբ կոպ չունեմ դեր հետ։ Դեմքին զարմանքի արտահայտություն տված Տարոն Հովանիսյանը նախկինում արդեն հասցրել է նույնատիպ հանցագործության համար դատապարտվել և ազատության մեջ էր միայն համաներման շնորհիվ, իր ասելով իրավաբանական կրթություն ունի, չի բացառվում։ Տերերն են, փեսա աներձակ, հակուկապը տեղը կոկիկ հագնված գավառական բուրժուաներ, որ նույնիսկ գործադիր տնորեն էին պահում։ Բերման ենթարկվեց նաև գործադիր տնորենը, Վարդենիսի բնակիչ Լեռնիկ Ասատրյանը։ Սա էլ էր զբաղվել մարդկանց հավաքագրմամբ։ Քնչական գործողությունների համար ճանապարհը կրկին սարերը տարավ, թիվ 75 հանքախորշի մուտքն է, որից այն կողմ ճանապարհը փակված է։ Տղաները սա օգտագործում էին որպես հանգստի սենյակ, տականալու, հաց ուտելու, շորերը չորացնելու տեղ։ Այստեղից բարձրանում էին քիչ վեր, որտեղ փորած անցքով իջնում էին հանքախորշի փակված մասից այն կողմ, դեպի բաղձալի հանքաքարը։ Մեր օպերատորն էլ, վտանգելով կյանքը, իջավ հանքախորշ։ Մի քանի 100 մետրից հասան ստորգետնյա լճակին մոտ 60 մետր լայնքով։ Լճից հետո օդն ավելի հեղձուցիչ է։ Թթվասնի պակասը լրացնելու համար տղաները խողովակով օդ էին ստանում։ Մեկ այլ շարժական էլեկտրական կայանով ապահովում լուսավորությունը, մյուսով ջուրը դուրս մղում։ Այս հանքախորշի ընդհանուր երկարությունը 1.5 կիլոմետր է, բայց լճից այն կողմ անցնել չհաջողվեց։ Ստիցես լրտկով կիլոմետր կես է թմենք։ Առաջ, ջրի մեջով է թմենք, չոր տեղա գալիս։ Մի հատ է լրտկա են յանկա, են լրտկով էլ ենք ասնում 500 մետր, է թմենք 3 կիլոմետր էլի։ Ես իմնի 3 տրակ հելա։ Ինչո պետք է քանդեիք այնտեղ։ Գործիքներով։ Գործիքները հիմա որտեղ են։ Աշխատանքի վայր։ Ինչ գործիքներ են։ Էլեկտրական ուսանքով աշխատող։ Հիմնական աշխատանքները ծավալվում էին հենց լճից այն կողմ։ Ամեն մեկն ուներ իր գործառույթը, աշխատանքային իր տեղամասը։ Մենք մտնում ենք
Արլելի ծակով, երկար ճանապարով, ջուր կա այնտեղ, քար կա, եւ լոտկով անցնում ենք այդ ջուրը, այդում անցնում ենք ավազին, կա կանեստր կրած, թելա կապած, կոչվում է ջիպ, դրանով հող են քաշում։ Այդտեղ սկսում ենք հողը քաշել, թափել, ջուրը քաշել, թափել, այտենց առաջ ենք այդում։ Ես ապրում գնում եմ այնտեղ, ինշորերը ընդան եք փոխում։ Այո, ինշորերը ի՞նչ են։ Մնաց այնտեղ։ Ինչի՞։ Թաց էր ջուր էր։ Ընկելեի ջուր։ Ընկելեի ջուր ջուր էր։ Ինչ խորություն ունի։ Մարդաբույից բարձր։ Այսպիսի ստերկական, հյուծիչ ու վտանգավոր աշխատանքով էին փորձում փող վաստակել այս տղաները, չպահպանելով անվտանգության որևէ կանոն։ Ասենք, չէին էլ պատկերացնում, թե ինչ ասել է անվտանգության կանոն։ Նրանցից մեկի 16-ը նոր էր բոլոր էր։ Երկրորդ առաջին անգամ, որ մտել եք, նման փլված չկար, բայց արդեն երկրորդ անգամ եք մտնում, արդեն փլված կա։ Այս է ստեյցել է սիապելվե։ Վերադարձի ճանապարհին նկատեցին, որ թունելում փլված տեղեր կան։ Ապացույց, որ այս տղաներին բռնելով ոստիկանները ոչ միայն բացահայտեցին հանցագործություն, այլև փաստորեն փրկեցին նրանց կյանքը։ Չղջիկները ստորագրությամբ բաց են թողնվել, կազմակերպիչները կալանավորված են։